Հունվարի օր Ազատություն TV-ի ուղիղ եթերում լուրերի թողարկումը սկսում է աշխատանքը։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության ղեկավար ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեսյանը падգամավորական մանդատից հրաժարվելու որոշում է կայացրել։ Ասում է պայքարելու է խորհրդարանից դուրս։ Facebook-ում նա տեղեկացրել է նաև իր գլխավորած կուսակցության մեկ այլ որոշման մասին, դադարում է գոյություն ունենալ ՀՀԿ-ի հետ նախընտրական շրջանում ձևավորած դաշինքը։ Սա կապերը խզելու մասին հայտարարությունն է, որն է պատճառը արդյոք ընդդիմադիրների հետ տարաձայնությունները։ Անցած շաբաթվա սկզբին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող ընդդիմադիրները բացեցին Ֆրանսիայի հրապարակը, որ փակ էին պահում մոտ 1.5 ամիս։ Իսկ փողոցային պայքարի վերջին շրջանում Վանեցյանը հրապարակի հարթակում քայլերթերի առաջին շարքերում չէր։ Հարային մեծ ճնշմամբ շատ կարճ ժամանակ պատիվ ունեմ ընդդիմադիր խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը հրաժարականի դիմում է ներկայացրել падգամավորի մանդատը վայր դնելու պատճառների մասին ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրենը Facebook-ում է գրել։ Ասում է, այդ քայլին է գնացել, քանի որ կարծում է, որ ազգային ժողովը դադարել է լինել իշխանապահության հասնելու արդյունավետ հարթակ։ Պատգամավորական մանդատն ինձ համար երբեք ինքնանպատակ չի եղել, այն ընդամենը գործիք էր մեր երկրին ու պետականությանը ծառայելու համար, գործիք, որն այսօր այլևս ինձ համար կիրառելի չէ։ Մենք այսօր կանգնած ենք հայրենազրկման շեմին և սխալվելու իրավունք այլևս չունենք։ Պայքարն այլ ընտրանք չունի և, ինչպես բազմիցս նշել եմ, այսօր հանուն հայ ժողովրդի, Հայաստանի և Արցախի պայքարում կուսակցական դրոշներ, բաժանարար գծեր ու կարգավիճակներ չկան։ Սա մեր համազգային պայքարն է և մենք հայրենիք կուսակցության անդամներս շարունակում ենք այն մեր ժողովրդի հետ միասին։ Հայրենիքի ղեկավարն իր գրառման մեջ նշել է, որ կուսակցության որոշմամբ փաստացի դադարում է գոյություն ունենալ հանրապետական կուսակցության հետ ձևավորված պատիվ ունեմ դաշինքը։ Վանեցյանը հանրապետականի հետ անցկացրած ճանապարհը կարճ, սակայն հագեցած է համարում։ Շնորհակալություն եմ հայտնում պատիվ ունեմ եւ Հայաստան խմբակցությունների մեր գործընկերներին միասին անցած ճանապարհի ու համատեղ աշխատանքի համար։ Ուզում եմ վստահեցնել, որ իմ մանդատը վայր դնելու եւ հայրենիք կուսակցության խորհրդարանից դուրս պայքարը շարունակելու որոշումները բացառապես մեր ընտրությունն են եւ որևէ կերպ չեն կարող կաշկանդող կամ ուղղորդող գործոն հանդիսանալ։ Պատիվ ունեմ խմբակցության մեր գործընկերների, այդ թվում հայրենիք կուսակցության առաջադրմամբ ազգային ժողով անցած մեր անկուսակցական ընկերների համար։ Այս հարցում յուրաքանչյուր ներգիտակցված հիմնավորված ընտրությունը պիտի անի։ Արթուր Վանեցյանի հետ այսօր չկարողացանք կապվել, նա մեր հեռախոսազանգերն անպատասխան է թողնում, նաև նրա թիմակիցները չեն պատասխանում մեր զանգերին։ Վանեցյանն առաջինն էր, որ դեռ Գարնանը ազատության հրապարակում բողոքի ակցիա սկսեց վարչապետ Նիկոլ Փաշինյանի հրաժարականին հասնելու պահանջով։ Ավելի ուշ էլ ազատությանն ասել էր, եթե չհաջողեն, Փաշինյանը մնա վարչապետ, այլևս խորհրդարան չի վերադառնալու։ Արթուր Վանեցյանի լիազորությունները կդադարեցվեն նրա հրաժարականի մասին ազգային ժողովի նախագահի հայտարարությունից մեկ շաբաթ անց, եթե նա այդ 7 օրերի ընթացքում դիմումը հետ չվերցնի։ Պատիվ ունեմ նախընտրական ցուցակում հաջորդը նախկին ԲՀԿ-ական падգամավոր Մարտուն Գրիգորյանն է։ Առայժմ հայտնի չէ նա կվերցնի մանդատը թե ոչ։ Հստակ չէ նաև, թե ով կղեկավարի պատիվ ունեմ ընդդիմադիրի դաշինքը։ Ինչ ընթացք ստացավ Բարձրագույն դատական խորհրդի նախագահի պարտականությունները կատարող Գագիկ Ջահանգիրյանի եւ նույն կառույցի կասեցված լիազորություններով ղեկավար Ռուբեն Վարդազարյանի սկանդալային ձայնագրության հարցը։ Գաղտնի ձայնագրության մեջ Ջահանգիրյանը հորդորում է Վարդազարյանին պաշտոնից հեռանալ, երաշխավորելով այդ դեպքում նրա դեմ քրեական գործ չի հարուցվի։ Եղել է արդարադատությանը միջամտություն, իրավապահները երեկվնդում էին, ուսումնասիրում են, իսկ ահա Բարձրագույն դատական խորհրդում այդ հեռանկարին հակված չեն, գործող անդամները 10-ն են ներառյալ Ջահանգիրյանը։ 9-ի մոտ կարգապահական վարույթ նախաձեռնելու Գագիկ Ջահանգիրյանի լիազորությունների դադարեցման հարց քննարկելու ցանկություն այս պահին չի առաջացել։ ԱՂՄԿ-հարույց ձայնագրության հրապարակումից հետո Բարձրագույն դատական խորհուրդը նախագահի պաշտոնակատար Գագիկ Ջահանգիրյանի փոփոխության հարց չի քննարկում։ Համենայն դեպս, մինչ այս պահը կարգապահական վարույթ հարուցելու որևէ նախաձեռնություն չկա, ազատությանը փոխանցեց ԲԴԽ անդամ Գրիգոր Բեկմեզյանը, հավելելով, որ խորհրդում այսօր քննարկել են ձայնագրությունը ու ստացել պարզաբանումներ։ Տվյալ պայտրության որոշակի, այսպես ասած, կասկածներ փարատվել են մեր մոտ։
Այո, մենք հանդիպման մասին անցած տարի մաթել ենք, որը նման հանդիպում է եղել, խորհրդի նիստում այդ հարցը բարձրացվել է, թե ինչ բովանդակություն է եղել եւ ինչ են քննարկել, մենք չենք իմացել։ Անցած տարվա փետրվարին արված գաղտնի ձայնագրությունում Ջանգիրյանը հորդորում է այն ժամանակ դեռ ԲԴԽ նախագահի պաշտոնը զբաղեցնող Ռուբեն Վարդազարյանին հրաժարական տալ եւ խոսում է քրեական գործերի ընթացքին միջամտելու մասին։ Ես չեմ կարել կանգնեցնել, որտեղ իրանց հրահանգը արդեն ուրիշ տեղից են տալու։ Այդ մարդը չի տալու, իրան էլ է նրան տալու։ Դե վյուր, ես էտի պտի անեմ, էտի վզին դրացա։ Ջանգիրյանը այս իշխանությունների օրոք ձայնագրությունից մեկ ամիս առաջ էր ընտրվել ԲԴԽ անդամ և որպես խորհրդի ամենատարեց անդամ դարձել նախագահի պաշտոնակատար ապրիլի 15-ին, հենց նույն օրը, երբ քրեական գործով մեղադրյալ ներգրաված Ռուբեն Վարդազարյանի լիազորությունները կասեցվել էին։ Ձայնագրության հրապարակումից հետո մամուլը գրեց, թե Վարդազարյանի հարցով խորհրդակցական սենյակում գտնվող բարձրագույն դատական խորհուրդը որոշել է ընդհանրապես դադարեցնել նրա լիազորությունները։ Խորհրդակցական սենյակում գտնվող Բեկմեզյանն ասաց, որոշումը կհրապարակվի հունիսի 23-ին։ Երբ որ մենք խորհրդակցական սենյակից դուրս գանք, պարոն Ջանգյանը կտա հարցազրույց եւ շատ բարձրաբաններ այնտեղ դուք կտեսնեք, հիմա այդ ոչինչ ավել չեմ կարող ասել։ Դատավորների անկախությունը երաշխավորող կառույցի ղեկավար Գագիկ Ջանգիրյանի լիազորությունների դադարեցում հնարավոր է կարգապահական վարույթ սկսելու միջոցով, ինչի համար անհրաժեշտ է բարձրագույն դատական խորհրդի 10 անդամից առնվազն 3-ի ստորագրությունը։ Այս պահին, սակայն, ինչպես բարձրագույն դատական խորհրդի անդամ Բեկմեդյանը փոխանցեց, նման հարց չի քննարկվում։ Ոստիկանապետի հրամանով աշխատանքից ազատվել է ապարանի բաժնի պետ Աշոտ Հայրապետյանը։ Չնայած պաշտոնանկությունը հաջորդել է Նիգավան գյուղի տարածքում տեղի ունեցած եւ երկու մարդու կյանք խլած միջադեպին, բայց պաշտոնից ազատման պատճառի վերաբերյալ հարցին ոստիկանությունից պատասխանել են մեջբերեմ. Կառույցում մշտապես տեղի են ունենում կադրային փոփոխություններ։ Հունիսի 19-ին ապարանի Նիգավան գյուղի տարածքում 32-ամյա տղամարդը ըստ իրավապահների հրացանից կրակեր բացել իրենց հետ վիճաբանող անձանցուղությամբ, 27-ամյա երկու բնակիչներ մահացել են, 5-ը տեղափոխվել հիվանդանոց, 32-ամյա տղամարդը ձերբակալվել է։ Միջազգային գլխավոր թեմային Ուկրաինայում ծավալվող իրադարձություններին անդրադառնանք, Ուկրաինայի ենթակառուցվածքների 20-ից 30% ավերվել է մոտ 4 ամիս տևող ռուսական ներխուժման արդյունքում։ Ֆրանսիական Le Monde պարբերականի հետ զրույցում տեղեկացրել է երկրի ենթակառուցվածքների նախարարը, կորուստները 100 միլիարդ դոլարից ավելի գնահատելով։ Ամենաշատը նրա խոսքով տուժել են Մարիուպոլը, Խարկովը, Սևերոդոնեցկը և Լիսիչանսկը։ Թեժ մարտերը մշտապես այս շրջաններում էին ընթանում։ Այս պահին ինչ իրավիճակ է ռազմիդաշտում։ Ուկրաինական բանակի կորուստների մասին նախագահի խորհրդական Ալեքսեյ Արեստովիչը երեք ուշ երեկոյան հայտնել է, որ պատերազմի սկզբից ի վեր ուկրաինացի 10,000 զինվորական է զոհվել, 30,000-ը վիրավորվել է։ Այսօրվա դրությամբ ռազմաճակատում ծայրահեղ ծանր իրավիճակը մնում է Դոնբասում, Սևերոդոնեց քաղաքում։ Մարտերն արդեն ընթանում են քաղաքի արդյունաբերական շրջանում։ Ուկրաինական ուժերը մնացել են միայն քիմիական ազոտ գործարանի տարածքում, որտեղ նաև մի քանի 100 խաղաղ բնակիչ կա։ Հայտնել է Լուգանսկի մարզի ղեկավար Սերգեյ Գայդայը հարևան Լիսիչանսկի մասին, ասելով, որ այնտեղ աղետալի ավերածություններ են։ Ռուսական ուժերը տասնյակ բնակելի շենքեր են հրետակոծել։ Երկու քաղաքները միացնող բոլոր կամուրջները պայթեցված են, Սևերոդոնեցկը և Լիսիչանսկը Լուգանսկի մարզի վերջին բնակավայրերն են, որտեղ ուկրաինական На Северодонецькому напрямку продовжує обстріли підрозділів наших військ із артилерії різних калібрів. Ուկրաինայի զինված ուժերի գլխավոր շտաբի մամուլի խոսնակ Ալեքսանդր Շպուտուն այսօրվա բրիֆինգում ասել է, որ Սևերոդոնեցկի ուղղությամբ ուկրաինական զորքերի վրա տարբեր դրամաչափի հրետանային կրակը շարունակվում է։ Припиняє штурмові дії з метою встановлення повного контролю над містом Сєвєродонець. Սևերոդոնեցկի վրա լիակատար վերահսկողություն հաստատելու ռուսական ուժերի գրողները չեն դադարում, ասել են նա, նաև հայտնելով, որ ռուսական օդուժը հարվածներ է հասցրել մոտակա բնակավայրերին։ Противник веде наступальні дії, бої тривають.
ԱՄՆ-ում գործող Պատերազմի ուսումնասիրության ինստիտուտը վկայակոչելով ուկրաինական աղբյուրները նշում է, որ Սևերոդոնեցկի մարտերում այս շաբաթը կարող է վճռական լինել։ Ռուսական ուժերը կփորձեն ամբողջությամբ գրավել քաղաքը, մաքրել ազոտ գործարանի տարածքը և ավարտել ուկրաինական ուժերին շրջափակելու փորձերը։ Լեհ վերլուծաբան Կոնրադ Մուզիկան Թվիտերի իր բլոգում գրել է, որ Լիսիչանսկի տակ իրավիճակը ուկրաինացիների համար ավելի մռայլ է դառնում։ Ռուսական ուժերին Տոշկովկա Ուստինովկա շրջանում հաջողվել է ճեղքել պաշտպանությունը և հիմա նրանք գտնվում են Լիսիչանսկից ընդամենը 7 կիլոմետր հեռավորության վրա։ Ռուսաստանյան Նովայա գազետա թերթի գլխավոր խմբագիր խաղության Նոբելյան մրցանակի դափնեկիր Դմիտրի Մուրատովը ավելի քան 100 միլիոն դոլարով վաճառել է իր Նոբելյան մեդալը։ Ամբողջ հասույթը լրագրողը կնվիրաբերի ուկրաինացի փախստական երեխաներին և նրանց ընտանիքներին օգնելու համար։ Մուրատովն անցած տարի խաղության Նոբելյան մրցանակի էր արժանացել խոսքի և արտահայտվելու ազատության պաշտպանության նուխված իր ջանքերի համար։ Գրողը իր մեդալը աճուրդ էր հանել հունիսի 1-ին երեխաների պաշտպանության օրը։ Միջազգային մի շարք նորությունների էլ այս պահին մեկ տեսաշարով ծանոթացնենք։ Երեկոյան Թբիլիսիում տասնյակ հազարավոր մարդիկ փողոց են դուրս եկել կոչանելով Եվրամիությանը Վրաստանին դաշինքի անդամ երկրի թեկնածուի կարգավիճակ տալ։ Եվրահանձնաժողովը, հիշեցնենք, անցած շաբաթ առաջարկել է Ուկրաինային և Մոլդովային նման կարգավիճակ շնորել, Վրաստանին դեռ ոչ։ Պաշտոնական Թբիլիսին անարդար է որակել այդ որոշումը։ Ռուսաստանի կողմից ուկրաինական նավահանգիստների արգելափակումը գյուղատնտեսական և այլապրանքների արտահանման արգելքը պատերազմական հանցագործություն է, հայտարել է Եվրամիության դիվանագիտության ղեկավար Ջոզեփ Բորելը։ Նրա կարծիքով ուկրաինական պարենի արտահանման հետ կապված ճգնաժամը կարող է սովի հանգեցնել աշխարհի տարբեր անկյուններում։ Ռուսաստանը հերքում է մեղադրանքները, պատրաստակամություն հայտնելով նավերի անվտանգանցում ապահովել, սակայն համապատասխան ջրային տարածքը պետք է մաքրվի ականներից։ Լեհաստանի իշխող ուժի առաջնորդ Յարոսլավ Կաչինսկին թողնում է փոխվարչապետի, ինչպես նաև ազգային անվտանգության և պաշտպանության կոմիտեի ղեկավարի պաշտոնները։ Լեհական լրատվամիջոցների հետ զրույցում իրավունք և արդարություն կուսակցության առաջնորդն ասել է, որ մտադիր է այսուհետ կենտրոնանալ բացառապես կուսակցական գործունեության և առաջիկա խորհրդարանական ընտրություններին նախապատրաստվելու աշխատանքների վրա։ Լեհաստանի ամենաազդեցիկ քաղաքական գործիչը համարվող Կաչինսկին իշխող կուսակցությունը ղեկավարում է 2006-2007 թվականներին զբաղեցրել է երկրի վարչապետի պաշտոնը, նրա առաջնորդած ուժը վերջին երկու ընտրություններում անընդմեջ հաղթանակ է տարել։ Իսրայելում կրկին արտահերտ ընտրություններ կանցկացվեն վերջին 3.5 տարվա ընթացքում 5-րդ անգամ։ 8 կուսակցություններից կազմված կոալիցիային չի հաջողվել ընդհանուր հայտարարի գալ սկզբունքային հարցի շուրջ։ Մի փաստաթղթի գործունեության երկարաձգման, ըստ որի Հորդանանգետի արևմտյան ափի հրեական բնակավայրերն ապրում են Իսրայելի, այլ ոչ թե Պաղեստինի ինքնավարության օրենքներով։ Շարունակեք հետևել օրվա լրատվությանը այցելելով ազատություն.am, կայք նաև սոցիալական ցանցերի մեր մյուս էջեր։ Լուրերի հաջորդ եթերաժամը երեկոյան 6-ին է, ուղիղ եթերում կհանդիպենք։